Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Բարեցի Դավիթ Ֆիդանյանը, պարոն Ֆիդանյան, ձեր դիտարկումները, իշխանությունները սա բացառապես պայմանավորում են արդարադատությամբ, չեն խոսում խաղ բանտարկյալների մասին։ Դուք ինչպես կարծագանք եք։ Իշխանությունների գործելաոճը կամ իրենց հայտնած կարծիքը, եթե քննարկենք, պետք է փաստենք, որ իրենք շարունակաբար, ինչպես այս վերջի 6 տարիների ընթացքում, այնպես էլ այս դեպքում իրենք ստում եւ մանիպուլյացիա են փորձում ենթարկել հանրային կարծիքը, որովհետեւ տեսեք, իրենք խոսում են, որ իբրև թե Հայաստանի Հանրապետությունում չկան քաղաքական բանտարկյալներ, բայց անգամ արդեն միջազգային կառույցներն են խոսում, որ Հայաստանում ժողովրդավարության առումով, քաղաքական բանտարկյալների առումով լրջագույն խնդիր կա։ Եվ տարբեր միջազգային կառույցներ սուր քննադատության են ենթարկում գործող ռեժիմին Հայաստանի Հանրապետությունում ժողովրդավարության վերաբերյալ խայտառակ վիճակի մասով։ Հայաստանի Հանրապետությունում կան քաղաքական բանտարկյալներ եւ այսօր ուղղակիորեն մենք պետք է փաստենք, որ Փաշինյանական վարչախմբի պարագայում մարդիկ կարող են կալանավորվել իրենց հնչեցրած հանրային խոսքի, հանրային քննադատության, սուր քննադատության համար, ինչպես եղավ հենց քաղաքական բանտարկյալներ, իմնամնի մի ոդքասթի համահեղինակներ, Նարեկ Սամսոնյանի եւ Վազգեն Սաաթելյանի պարագայում, ովքեր կալանավորվել էին ընդհանրապես այն բանի համար, որ ոդքասթի 83-րդ թվարկման ընթացքում սուր քննադատության էին ենթարկել Փաշինյանի որոշումը Տավուշի գյուղերը հանձնել Ադրբեջանին, հա, մենք բոլորս դա տեսանք։ Եվ մեկ կարևոր հատկանշական փաստ էլ պետք է ֆիքսել, ինչ խնդիր է փորձում լուծել իշխանությունը, հա, այս կալանավորումներով, հատկապես Նարեկի եւ Վազգենի փաստացի մենք կարող ենք ֆիքսել, որ գործող ռեժիմը սրանով փորձ է անում Հայաստանում վերջնականապես արգելակել ազատ խոսքի կամ արտահայտումը, դիմադիր քաղաքացիների կամ հանրային քաղաքական գործիչների բողոքը տարբեր ձևաչափերում, առաջ ընկնելով պետք է փաստել, որ դա նրանց բացարձակապես չի հաջողվում։ Մենք անգամ այս օրերին, հա, Տավուշյան շարժման համատեքստում տեսնում ենք այն բռնաճնշումները, որոնք որ իրականացվում են անդիմադիր քաղաքացիների կամ քաղաքական գործիչների նկատմամբ, եւ տեսնում ենք, որ հանրություն չի վախենում։ Հանրության աչքերը այլևս բացվել են։ Հանրություն տեսնում է, որ գործ ունի դավաճանական վարչախմբի հետ, ով հանձնեց Արցախը, այժմ էլ հանձնում է Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքները, եւ Նարեկը եւ Վազգենը կալանավորվել էին հենց այդ հարցը բարձրացնելով, բարձրացնելով այն հարցը, որ այս մարդը Տավուշի գյուղերն է արդեն սկսում ժողովուրդ հանձնել, եւ Փաշինյանական հանցախումբը հենց դա չհանդուրժեց։